տեսնեայդ ցավը մենք պայքարելու ենք հանուն ապրելու մենք պայքարելու ենք հանուն հաղթանակի ներքին հաղթանակի ապա նաև արտաքին հաղթանակի եւ մենք դրանում համոզված ենք որ հասնելու ենք դրան ես ուզում եմ այսօր նախ խոսքը ցղել Նիկոլ Փաշինյանին երեկվա իր ուղիղ եթերից հետո որքան էլ որ ինձ համար շատ դժվար էր իրեն լսելը վաղուց ինձ այդ տարապանքին չէի ենթարկել բայց լսեցի եւ ակամայից հիշեցի մեր հանճարեղ հեքիաթը երբ Քաշնազարն ասում էր արևը թող այս կողմից դուրս գա այն կողմը մտնի գյադեկես կոմ գյադեկեն կոմ Լսում էի ու փորձում էի որպես մանկավարժ, որպես մասնագետ, ինչ որտեղ մեր մասնագիտությունները նույնն են, ես էլ եմ լրագրող, որևէ հասկանալի միտք փոքել այդ բարբաջանքից։ Ցավոք, այնքան էր իր ներքին շփոթմունքը, ներքին կասկածամտությունը սեփական եսի եւ արածի նկատմամբ, որ որևէ նորմալ միտք ես չգտա։ Ոստի ես այսօր անգամ հարկ չեմ համարի մեր ընկերները կանդրադառնան այդ ելույթներում հնչած բարակույտերին ուղակի ես պարզապես այսօր կպատասխանեմ այն հարցերին որոնք այս օրերին մեզ չհավատացողները ամենայն դեպս որտեղ հավատացողները հավատում են գրում են ինչ են գրում ով է մեզ կառավարում հարցնում են Երագույնը պատասխանատու հայտարարում եմ մեզ կառավարում է երագույնը այս պայքարը հանուն երագույնի է հանուն նրա որ այս հանրապետության հրապարակում ծածանվեն միայն երագույն դրոշները հաջորդ հարցը ասում են Այսօր պայքարը ճակատում է, գնացեք ճակատ։ Հարգելիներս, դուք ինչ է չգիտեք, որ կամավորական բոլոր ճակատներին թույլ չեն տալի մոտենան դիրքերին։ Չեն զինում եւ չեն մոտեցնում։ Համոզված եմ, գոնե յուրաքանչյուր երկրորդը ունեք նման ընկերներ, որոնք կամավորագրվում են եւ տեղ չհասած վերադառնում են կամ գնում են տեղ սպասում են։ Այո, ես անձամբ պատրաստ եմ Եվ չեք էլ պատկերացնի ինչպես եմ երազում այն օրը, երբ զենքը ձեռքիս կսպանեմ գոնե մեկ թուրքի։ Դա իմ որդու վրեժը կլինի։ Եկեք ինձ կզինեք, ապա այո, պատրաստ եմ գնալու։ Հաջորդ պատասխանը։ Ինչից կամ ումից ենք ազատագրում։ Նախ եւ առաջ մեր վախերից։ Այն կասկածամտությունից ու թշտամանքից, որ մեր մեջ սերմանել են։ Այն ծուլությունից, որը մեզ նստեցնում է տանը եւ թույլ չի տալիս, որ մենք դուրս գանք ու գանք հրաբարակ եւ մեր բաժին հողը այնքան գոն է քարակուսին, որի վրա ձեր տունն է գտնվում կամ որի վրա դուք կանգնած եք։ Այդքանը գոն է դուրս եկեք, դուք պաշտպանեք։ Եվ վերջապես մենք ձեզ ուզում ենք ազատագրել այն մարդուց, որը ձեզ հասցրել է այդ վախերի, այդ կասկածամտության, այդ միմյանց նկատմամբ թշնամանքին։ Հաջորդը։ Ես ուզում եմ խոսքս այսօր թողել ուղակի մասնագիտական խմբերին, հարգելի պատմաբաններ։ Այսօր դուք պետք է գայեք ինձ տանից, համոզեիք, որ ես դուրս գայի եւ որպես Մայր սիմվոլ միանայի ձեզ։ Հիմա ես եմ ձեզ այստեղից խնդրում։ Ուր եք, հարգելի պատմաբաներ։ Սա նախ եւ առաջ ձեր գործն է։ Եկեք բարձացեք այս բեմին, որ մեզ չկասկածեն սրա կամ նրա կողմից կառավարվելու մեջ։ Խոսքս ուղում եմ մեր գրողներին։ Հարգելի գրողներ, երբ բացում եմ գրողների ցանկը, շատ ուրախությամբ նկատում եմ, որ բավականին շատ եք։ Խնդրում եմ ձեզ։ Հարկադրում ու պահանջում եմ ձեզանից։ Այստեղ ձեզ սպասում են։ Գոնե եթե այսօր չեք հասցնի, վաղը եկեք բեմ բարձացեք։ Եկեք, որ մենք մարդկանց չօգնեցնենք մինու ամեն օր նույն դեմքերով։ Այո, մենք շատ ասելիք ունենք,
բայց ասելիքն էլ տարբեր շուրթերից պիտի հնչի։ Դիմում եմ բոլոր նկարիչներին։ Բավ է, որ հերոսապատումներն ու պատերազմները միայն նկարեք։ Եկեք այստեղ պատմեք այն ցավի մասին, որ վրցինը ձեր ձեռքն է տալիս և ստիպում է նկարել։ Դիմում եմ բոլոր այն մասնագիտական խմբերին, որոնք մտածում են, որ իրենց գործն են անում, դրանով շնասնում են հայրենիքը, և այդքանը բավարար է։ Բավարար չէ։ Ես էլ էի ձեզ նման խաված և 30 տարի մանկավարությամբ մտածում էի կամ հաղորդավարությամբ, որ ես շատ լավ եմ անում գործը։ Բայց այսօր ես մեղավոր եմ իմ այն սաների առջև, որոնք իրենց կյանքը տվեցին։ Այսօր Հայասպետի պատը 15 սանի նկար է պատկերում և ամեն օր մեղադրում է, որ բավ է, դուրս եկեք պայքարի։ Հիմա ես իրենց շուրթերով ձեզ եմ կոչանում։ Զինվորներ, որոնք արդեն տանն են, ձեր ընկերները ընկել են, որպեսզի դուք իրենց պայքարը շարունակեք։ Դուրս եկեք փողոց։ Մայրեր, որոնց զավակները հիմա սահմանին կանգնած են, մենք տասնյակ հազարավոր զինվորներ ունենք այս պահին։ Դուրս եկեք հանուն ձեր զավակների, եթե ամեն զինվորի տանից 2 հոգի գոնե դուրս գա, մենք արդեն ունենանք այն քանակը, որ որոշումը կպարտադրենք։ Ես ձեզ խնդրում եմ ուղղակի, պարտավորեցնում եմ, դուրս եկեք կանգնեք այստեղ։ Իսկ նրանց, ովքեր որ մեզ սոցցանցերով տարբեր խորհուրդներ են տալիս և մատնանշում մեր սխալները, ես ընդամենը մի բան ունեմ ասելու, գործանողն է սխալվում։ Եկեք այստեղ, ասեք, որ դուք ավելի լավ կարող եք անել, ես ձեզ ծառա կդառնամ, խոստանում եմ այսքան ժողովրդի առջև, և ամեն ինչ կանեմ, որ դուք հաջողեք, միայն ձեր ձեռքերը մաքուր լինեն, և ձեր խիղճը մաքուր լինի, և ձեր նպատակը մեկը լինի, ծառայել հանուն երագույնին։